Parevtez, Aremadyan Hayastani Bedagan Herustade Sutyan Yeteri Lureru Hertagan Tohargum ne Aysor Yeterov, Garsi Meç Tutsatradzen Araradyan Takaborutyan Sörçani Ararganer, Adırbecani Haduk Zarayutyunere Hapepayutyam Deyagutyunner Gahavaken, Zoaperutyun Yev Tavadzanutyun Minchev Yerp, Vasken Siselyan, Turkere Otayin Kirohner Iragana Tutsadzen Suryo Yev Iraki Hüsusayin Sörçanlerun, Canaçenk Aremadyan Hayastani Batmagan Bayrere, Haydar Simam Sakir'e temar dahaytvaz e tegaspanutyun nerun yev charterum. Tvaynatsvaz e Mkhitaryan miapanutyan krataran neru haygagan mamuli arxive. Aremadyan Hayastani Agrenaankin mech 7 tari arach iraganatsvaz operativ gorzoghutyun neru zamanak arkhravaz ein Araradyan takavorutyan zamanagashorchanin batkano batmagan irer, voronk arachin ankam aitselu nerun nergayatsutsaz en Garsi tankarana. Tankaranin meç ayjem gıtutsatrevin, mertvargutenen araç, uterort taren menatsats voskore badrastvats anotner, geronagan zeserun meç oktakordzvo arzate yev bronze ararganer, tsi girtskazarter yev ayl irer. Ինչպես կերևի, ուրարդական 88 նմուշներու վրա գդարված սեբակիր քրություններեն, անոնք թվակրված են արգիշտի թակավորի ժամանակաշրջանով, այսինքն մեր թվարգութենեն առաջ 8-րդ տարով. Ադրբեջանի հադուկ ծառայությունները խաբեպայությամբ տեղեկություններ հավաքակրելու համար սկսած են թիրախ դարձնել ոչ միայն Արցախի մեջ բնակող քաղաքացիական անձերուն, այլ եւ զինծառայողներուն։ Արցախի ազգային ավանդական ծառայությունը հաղորդակցություն տարածած է հայտնելով, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմեն ետք Ադրբեջանը գշարունակի Արցախի խաղաղ բնակչության ահապեգելու, արցախցիներու մեջ խուճապ ձևավորելու եւ այն բահբանելու քայլերը։ Ըստ հաղորդակրության, ադրբեջանցիները շարք մսոցիալական այլ գայքերու մեջ բացված գեղձ եւ կայտակ խիճ էջերով տևական ժամանակ խոսած եւ գապ ձևավորած են հայ զինծառայողներու հետ ցերկերած են անոնց անձնական դվյալները։ Նման թեպքերը խուսափելու նպատակով Արցախի ազգային անվտանգության ծառայությունը գրգին գհորդորե սոցիալական ցանցերուն մեջ զերծ մնալ գասկաձելի օկտադերերու հետ խոսել է անձնական բնույթի դեղեկություններ, լուսանգարներ կամ դեսանույթեր Արցախի անվտանգության առնչվող դեղեկություններ փոխանցել է։ Western Armenia TV-ի եթերով Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի փանագի անդամ Վան Գորձողության խմբաբեդ Վասկեն Սիսելյանը ներկայացուց հայկական լեգիոնի թերի նշանակության եւ քաղաքապարախոսության մասին իր պատկերացումները, նշելով, որ լեգիոնի մեջ ծառայող յուրաքանչյուր մարդիկ հարգանքի արժանի է, քանի որ անոնք կրված են հանուն հայրենիքի ազատագրման, սակայն ցավոք պետք է նշել, որ անոնք թավաճանվեցան եւ անոնց կատարած գործողություններուն այլևս ընդհացք չի դրվեցավ։ Անխոսեցավ նա և Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի մեջ իր գդարած գործողություններու մասին, մասնավորապես հիշադակելով Վան գործողությունը, որտեղ 4 հոգի է փակացած խումբի գլխավոր նպատակը հայերու թեմիրակորձված ցեղասպանության զարհուրելի իրադարձություններու վրա լույս սփրելն ու հայության գրած դանչանքներու բարձրացայնումներ, և անոնք կարողացան հաջողիլ դարբեր ադյաններուն մեջ անոր մասին խոսել է մինչև արդար թադավարություն։ Վասկեն Սիսելյանը անդրադարձավ նաև Հայաստանի Հանրապետության բանակին, նշելով պարոյահոգեպանական վիճակի, ինչպես նաև բանակի մեջ իրական քաղաքնիության սկզբունքի մասին, որը այսօր բացակայ է։ Եզրափակելով հարցազրույցը անսավ, որ այսօր գա հրաշալի երիտասարդություն, որոնց հետ հանդիպումներու ժամանակ անգհորթոր է չմոռնալ Արեմմդյան Հայաստանի եւ բայկարի լանոր համար։ Թուրքիո մարդական օտանամները Սուրիայի հյուսիսին եւ Իրաքի մեջ հրթիրագոծած են շարք մթիրախներ, այդ թվին ինչպես Անկարան գբնթե կուրդինյալներուն պատկանող վարժական ճամբարներ, աբաստարաններ եւ զինամթերքի բահեսներ։ Թուրքիան Իրաքի եւ Սուրիայի մեջ բարբերաբար կանցկացներ ռազմական գործողություններ, որոնց նպատակն է ոչնչացնել Անկարայի կողմի ահապեկչական գարույցներ համարվող քրդական փանվորական գուսակցության եւ Սուրիայի քրդական ժողովրդական ինքնապաշտպանության հենագեդերը։ Իրաքյան Քրդստանի մեջ հակաապեկչական ծառայությունը հաղորդած է, որ Իրաքի եւ Սուրիայի մեջ օթային գրողներու հետևանքով զոհված է մի քանի մարդ, սակայն ստույգ տեղեկություններ չէ փոխանցված։ Հայոց ծոր Քավար մեծ հայկի վասպուրական նահանգին մեջ, իսկ հետակային Քավարակ Վանի վիլայեթի Վանի Քավարին, դեղագայված է նահանգի արևմուտքին Վանալիջեն հարավ արևելք, հայոց ծոր կեդի ընդարձակ հովիդին, անվանումը գծակի հայ ժողովրդի նախնի և ռազմիկ հերակույն աստված հայկ նահաբեդի անունով, Քավարի երկրորդ անվանումն է Երվանդունիք, Երվանդունի արքայադոմի անունով։ Հայոց ցորքավարը գտնվի Վանալիջի հարավ արևելյան եզերքին, հիմնական մասը գծկվի Վանալիջ թափո անկախ քեդի ստորին եւ միջին հոսանքի ավազանին մեջ, որու սահմանները ուրվագծված է չրապաժալներ նաշխտայով։
Արեմադյան Հայաստանի դերսի մի շրջանին լույս տեսած հայ դերսի մամսակրի գդարած հայդարարության մեջ կսվի։ Ամսակիրը իր հրադարակչական կյանքն սկսած է ամեն տեսակ ցեղասպանության և չարթերու թեմ ուղված հստակ թիրքորոշմամբ, նույն թիրքորոշմամբ էլ գշարունակվի։ Մեր աշխարհակրության բազմաթիվ ասկերու նկատմամբ թաժան ցեղասպանություններ իրականացված են։ Ցեղասպանություն ըսած ժամանակ պետք չէ հասկանալ միայն մարդկանց թեմ իրականացված չարթեր։ Չարթերն յետք տվյալ ասկի լեզվի, մշակույթի, հավատքի, ավանդույթներու և սովորույթներու հանդեպ բռնի միջամտությունները, անոնց ոչնչացման ուղղությամբ կատարված յուրաքանչյուր քայլ ցեղասպանության մեկ մասն են և ցեղասպանության շարունակությունը։ Վայնացված է Մխիթարյան միապանության քրատարաններու հայկական մամուլի արխիվը։ Նախաձեռնություն իրականացված է Գիտություններու ազգային ակադեմիայի հիմնարար գիտական քրատարանի Մխիթարյան միապանության և Կարլոս Գյուլբենկյան հիմնադրամի համակորձակցության շնորհիվ։ Թվային քրատարանին մեջ տեղ կդած է հավաքածուներ 1794-1920 թվականներու հայկական մամուլեն։ Օգտատերերը շտեմարանեն կարող են օգտվել անվճար։ Ընթերցողին և հետազոտողին ներկայացվող թվային նյութերը ունին նկարագրություններ և ցանկագրված են քրատարանագիտության ժամանակագիտ չափորոշիչներով։ Թվայնացված է Մխիթարյան միապանության Վիեննայի ավագ Մենաստանի քրատարանի 400,000 էջ, աշխատանքը կշարունակվի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք զեփյուր գիտարնա ստեղծագործությունը։Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։